Մայրը վերցնում է երեխային մանկապարտեզից, իսկ փոքրիկը լացում է։ Ինչու՞։ Մի անհանգստացեք, սա նորմալ է։ Շատ ծնողներ բախվում են այն իրավիճակին, երբ իրենց փոքրիկը լացում է, երբ նրանք գալիս են մանկապարտեզից վերցնելու։ Սա կարող է տհաճ լինել, կարող է ձեզ մոտ մեղքի զգացում առաջացնել, նույնիսկ գրգռվածություն։ Բայց իրականում սա լիովին նորմալ ռեակցիա է։ Ինչու՞ է երեխան լացում։ Սա նոր զգացմունքների ապրում է։ Մանկապարտեզը նոր վայր է, որտեղ երեխան բախվում է նոր զգացմունքների, երբեմն նույնիսկ սթրեսի։ Երբ դուք վերցնում եք նրան մանկապարտեզից, փոքրիկը կարող է լացել ոչ թե այն պատճառով, որ ուրախ չէ ձեզ տեսնել, այլ թեթևության զգացումից։ Նա տեսնում է ձեզ, գիտի, որ ձեր կողքին ապահով է և կարող է ազատ արտահայտել իր զգացմունքները։ Եթե երեխան լացում է, մի ամաչեցրեք նրան, մի բարկացեք նրա վրա և մի նեղացեք։ Գրկեք, շոյեք և համբուրեք նրան։ Ձեր փոքրիկը ամբողջ օրը սպասել է ձեզ և վերջապես հանդիպեց։ Ի՞նչ անել, եթե երեխան շատ հաճախ է լացում։ Ամենակարևորը՝ մի բարկացեք նրա վրա։ Երեխան լացում է ոչ թե չարությունից, այլ պարզապես այն պատճառով, որ դեռ չգիտի, թե ինչպես այլ կերպ հաղթահարել իր ապրումները։ Խոսեք ձեր փոքրիկի հետ, պարզեք, թե ինչն է նրան անհանգստացնում և ինչու է նա լացում, երբ հանդիպում է ձեզ։ Խոսեք դաստիարակների հետ, տեղեկացեք, թե ինչպես է անցնում երեխայի օրը մանկապարտեզում, ինչն է նրան դուր գալիս, իսկ ինչը՝ ոչ։ Հիշեք, ձեր սերը և աջակցությունը ամենակարևորն են երեխայի համար, և ժամանակի ընթացքում ամեն ինչ բնական ու հանգիստ կդառնա։